Ռուսաստանը մեզ միշտ կցելա հայերին, միշտ կցելա։ Գոնե այս անգամ մի քիչ ավելի իրան տղամարդաբարի դրսևորիր, չեն ուզում համ Հայաստանին ձերից բաց թողեն, համ էլ թուրքերին։ Նա, ոնց ասած, երկու աթոռի վրա է ուզում նստի, բայց չի ստացվի։ Ռուսաստանի արձագանքը պատշաճ գնահատում է։ Ոչ, պատշական, եւ լավ կլինի այդ բոլոր բաներից դուրս գան կազմակերպությունը, որտեղ ոչ մի օգուտ չեն տալիս։ Պուտինը ավելի շատ Ադրբեջանի կողմն է, քան թե Հայաստանի, դրա համար վեճ իրանց խոսքերին հավատալ։ Միակողմանի է Ռուսաստանի արձագանքը։ Մեր իշխանությունները առաջին անգամ հայտարարեցին, որ ճնշումներ կան Հայաստանի վրա։ Միշտ եղել է ու կլինի։ Բավարար չի, բայց չեմ զբաղվում էլի դրանով։ Պատասխանատուն Հայաստանի պետությունն է։ Մենք ինչու ենք միշտ հույսներ սկսում ուրիշ երկրների վրա։ Պատշաճ չեմ գնահատում մեզ Ռուսաստանի արձագանքը, ուղղակի ամոթալի վիճակ է այս Ղարաբաղի վիճակը։ Մեղք են վերջվերջո։ Ռուսաստանից օգնությունը կամ կօգնի, կամ չի օգնի։ Հույս չունենք։ Աստծո հույսին է Ղարաբաղը։ Վիճակը շատ վատ է։ Այն ժողովրդին ես խղճում եմ ուղղակի, որ այդ վիճակում են հայտնվել։ Իշխանությունները արդեն ասես բաց հայտարարում են, որ այսպիսով, այս գործողություններով Հայաստանի վրա ուզում են ճնշում գործադրեն, այդ թվում որ օրինակ Միութենական պետությանը միանա։ Ոչ, համաձայն չեք։ Մենք ստրուկական վիճակում կհայտնվենք։ Չենք ուզի։ Իհարկե մենք էլ ենք ուզում ազատ անկախ պետություն, ինչու՞ պետք է մենք կախված լինենք ուրիշից։ Չենք ուզում։ Զգացում ամենք։ Ռուսաստան ճնշումը զգացում է։ Դեռ շատ վաղուց։ Ճնշում գործադրում են, այդ հաստատ կա, բայց եթե վերցնենք խորը իմաստով, եվրոպական ու ամերիկյան երկրներն էլ ինչ են անում, ոչ մի բան։ Բոլորին հայտնի է, որ ինքը համարում է մեր դաշնակիցը, բայց ես ինչքան հասկանում եմ, այս լրիվ Ռուսաստանն է կազմակերպում։ Ճնշում միշտ էլ գործադրում եմ Ռուսաստանի վասալը լինելու համար։ Thank you.